Քաղաքացիական պայմանագրում իմ գործունեության համար ինձ պետք է շնորհակալություն հայտնեն։ Այս մասին Ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է պատգամավոր Հայկ Սարգսյանը, նկատի ունենալով օնլայն կազինոների հարկերը կրկնապատկելու իր նախագիծը։ Լրագրողները մեջբերել են Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որի համաձայն ամիսներ առաջ խիստ նկատողություն է հայտարարվել Հայկ Սարգսյանին, ինչին հաջորդել են իրավական ընթացակարգերը, և հարցին Հայկ Սարգսյանին ինչ նկատողություն է ստացել, Սարգսյանը պատասխանել է. «Ես այս մասին տարբեր առիթներով խոսել եմ։ 2025 թվականի մարտի 6-ին Ազգային ժողովի նախագահը դիմել է ՔՊ վարչությանը ինձ պատասխանատվության ենթարկելու պահանջով և ներկայացրել իր հիմքերը։ Ինձ հրավիրել են ՔՊ կուսակցություն, ամիսներ շարունակ հարցը քննվել է և կայացվել է որոշում, ինչի մասին վարչապետն ասել է։ Այդ որոշումը ես չեմ ընդունում, ես ընդունում եմ, որ իմ գործունեության համար ՔՊ-ն ինձ պետք է առնվազն շնորհակալություն հայտներ և դուք ասացիք նաև կարող էր մեդալ տալ, ինչին դեմ չէի լինի։ Բայց ես ստացել եմ խիստ նկատողություն, ինչը չեմ կարող ընդունել»։